Երևանի փողոցներում Արցախի եւ Հրդեհի դրոշներով Արցախը փրկողները ուր են, չեն ուզում գնալ Արցախ, բա գնացեք Արցախ, տեսեք ձեր ռուս ագրեսորները ոնց են փրկիչ ձևանալով փորձում ադրբեջանցիներին էստի համեցեք անել, անունն էլ դրել են, թե իբրև ադրբեջանական բնապահպաններն են, ու այդպես փակել են Ստեփանակերտ Գորիս մայրուղին, իսկ Պուտլերի դրամապանակ թաթար ռուբոյի օգնական Արցախի նախագահ կոչված Արայիկն էլ ասում է, թե Ադրբեջանը այնպես է անում, որ Արցախի ժողովուրդը ենթարկվի էթնիկ զտման։ Մեկը չի ասում, թե Արցախը այն օրվանից է ենթարկվել էթնիկ զտման, երբանից Քոչարյանների ընտանիքը Գերդաստանով հելավ եկավ լցվավ Հայաստան, ու հետևներից էլ իրենց մնացորդներին բերեց։ Բա հելեք հավաքվեք, գնացեք Արցախ, մնացեք ու պաշտպանեք ձեր հայրական տները, թե էլի հույսները դրելեք, որ Հայաստանի քյասիբ ժողովրդի մատխաշ երեխեքը պետք է գնան։ Դուք հլը գնացեք, տեր կանգնեք, որ տեսնենք, դուք պայքարում եք ու քանակի խնդիր կա, հաստատ Հայաստանից էլ կգան կոգնեն։ Ոչ թե Սիրուշոն գնա Ամերիկաներում երգեր երգի, կլկլացնի ու Ինստագրամներում լայքեր հավաքի, երեխեքին էլ Ամերիկայի քաղաքացի դարձրած ապրեն, բայց Հայաստանից գնան ձեր պապուտունը պահեն։ Հելեք այ Երևանի փողոցներում Արցախ փրկողներ, հավաքվեք ու յալլա Արցախ, եթե Արցախը ենթարկվի էթնիկ զտման, այլևս Արցախը հնարավոր չի լինի փրկել, ապա ուրիշ մեղավորներ չփնտրեք, միայն վերջում չմոռանաք նորից ասել «Սպասիբա Ռասիա» ու արտագաղթեք ձեր Ռասիան։ Պուտլերի ստրուկներ, տեսնում եք ինչ անում Պուտլերը, ախր դուք ուր, տեսնելը ուր, ամբողջ աշխարհը ռսին հանցագործ ու ագրեսորը ընդունում, իսկ դուք նրանց խաղապահ եք անվանում, ագրեսորը ոնց կարա խաղապահ լինի։ Հայկ Թորոյան։ Չտեսնողներին, ոչ թե կույրերին։ Բարեկամներ, բազմամիտք ու բազմաշերտ եւ աննպատակ հասարակությունը պետք է մի շատ կարեւոր բան հասկանա։ Այն, որ կայս աշխարհում երկու տեսակի պատերազմ, տեղեկատվական, որն ավելի վտանգավոր է, որովհետև մարդը հոգեպես մեռնում է, ունակ չէ որևէ նախաձեռնության, այն գալիս է խորամանկորեն, աննկատ, քամու բերած թունավոր փոշու նման, եւ մարդը ակամա դառնում է քամու զոհը։ Եվ իրական, արյունախում պատերազմ, որի նպատակը դարձյալ ամեն տիպի զենքերով, այս անգամ մարդու ոչնչացումն է ֆիզիկապես։ Տեղեկատվական պատերազմը առավել վտանգավոր է նրանով, որ դու քո թշնամուն չես տեսնում։ Հիշում եք, մեր հասարակության մեջ կար սոցիոլոգ Ադիբեկ Ահարոնյան, որն ընտրություններից առաջ արդեն հայտարարում էր, թե որ կուսակցությունը քանի տոկոս ձայն պետք է հավաքի։ Սա քաղ տեխնոլոգիա է բոլոր ժամանակաշրջանների իշխողների համար։ Ալիև կոչված թյուրիմացությունը գրեթե ամեն օր հայտարարում է, թե հայերը կրակում են իրենց դիրքերի վրա։ Շատ ափսոս, որ հայերը չեն կրակում։ Զոր օրինակ, եթե 44 օրյայի ժամանակ հայերը հարված էին իր գազատարներին, նրանից օգտվողները կբռնեին Ալիևի ձեռքը եւ մենք այսքան զոհեր չենք ունենա։ Իր բանակին ու ժողովրդին հայերի դեմ կռվելու ուրիշ դեղատոմս պետք չէ նաեւ, եթե նա հայտարարում է, որ Երևան Ադրբեջանի մայրաքաղաքն է եղել հայտարարությունը։ Օրինակներ շատ կան։ Այո, ես միշտ սթափության կոչերով եմ դիմում հայասարակությանը, որպեսզի նա չկորցնի իր դիմադրության ուժը, ինչի վրա աշխատում են մեր ներսում գտնվող և հայերենին տիրապետող ադրբեջանական գործակալները, քանիսին կալանավորեցին և դեռ որքան կալանքի բաժին ունեն։ Այո, կոնկրետ այս օրերին Եվրատեսիլը Ադրբեջանի, Թուրքիայի, Ռուսաստանի նման այլ պետությունների համար ձեռնտու չէր, որ Հայաստանում անցկացվեր, որովհետև ամեն ինչ արվեց հայ ազգին կոտրելու, վերթվածս ուժից ու էներգիայից զրկելու համար, որպեսզի կարողանան ցամաքային հրաշալի կարճ ճանապարհի և բազում թանկարժեք մետաղների երկիր Հայաստանը առանց հայերի նվաճեն, ու հանկարծ աշխարհը բաց է անում Հայաստանի դռները։ Սա հոգեբանական մեծ ուժ էր հասկանալու, որ պետություն ունենք, անկախ նրանից, թե ով է ղեկավարում կամ ղեկավարելու, որովհետև հայրենիքը չեն ուրանում այնտեղ տարվող քաղաքական ապաշնորների պատճառով, այն հավիտենական արժեք է։ Ու երբ ես հիշատակում եմ միջազգային նշանակություն ունեցող միջոցառումը Հայաստանում անցկացնելու մասին, նշանակում է, տեսնում եմ Հայաստանի վերքը բուժելու միջազգային հալոցքը։ Հայաստանը միջազգային արժեք է դառնում, և մենք պետք է կարողանանք պահել։ Քաղաքական գրագիտություն է պետք, և երկրորդ, երբ միջազգային արժեք ներկայացնող որևէ լիդեր, հանձինս Մակրոնի, կարողանում է միջազգային մակարդակներում պաշտպանել ու ներկայացնել Հայաստանը, անկախ նրանից, որ 100 տարի առաջվա ֆրանսիացիները Կիլիկյան նույն թուրքերին հանձնեցին, քանի որ մեր հերթական թուլության պատճառով արդեն մանդրադրամ էինք դարձել,
Ուստի մեր դեմ ունենալով Էրդողանի նման շատ խորամանկ ու դիվանագետ, Իսրայելի նման անտես ու վտանգավոր, Անգլիայի նման Թուրքիայի մշտական դաշնակից ու ադրբեջանական նավթի բաժնետեր, Ռուսաստանի նման իրենց պետական շահերի համար հայերից քաղաքական խաղաթուղթ դարձրած մեծ բարեկամ, սակայն ծայրահեղ պահին Ադրբեջանին ոչ թշնամի Իրան եւ այլն. Ահա այսպիսի պայմաններում ես չեմ կարող հասկանալ այն մարդկանց, որոնք թիթեր են բռնում իրենց մտքերի Սարդոստանը ցրելու նպատակով։ Ձեր դրան շեմերից այն կողմ որևէ բան տեսնում եք, թե ոչ։ Բանաստեղծուի հրապարակախոս Ռուզան Ասատրյան։ Նիկոլ Փաշինյանը հրաշալի ներկայացրեց Արցախահայության հանդեպ Ալիևների վարած քաղաքականության էությունը։ Ալիևների նպատակը Արցախահայության դեմ ցեղասպանություն իրագործելն է։ Այս կարևոր փաստի մասին պետք է տեղեկացնել բոլոր միջազգային կառույցների եւ բարեկամ երկրների ղեկավարներին ու հասարակություններին։ Ամենուր պետք է տագնապնչեցնել, պետք է հասնել նրան, որ հզոր երկրները երաշխավորեն Արցախահայության եւ Արցախի հանրապետության անվտանգությունը, անջատում հանուն փրկության։ Սա է Արցախահայության գոյատևման միակ միջոցը։ ԵԱՏՄ երկրների գագաթնան ժողովի շրջանակներում Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ հանդիպման ժամանակ Պուտինը էլի խոսեց հայ-ռուսական տնտեսական հարաբերությունների, մասնավորապես հայկական ապրանքների Ռուսաստան արտահանման մասին եւ այնպես ներկայացրեց, ասես Ռուսաստանը դրանով Հայաստանին ադալժենի է անում։ Եղբայր, եթե Ռուսաստանը հայկական այդ ապրանքատեսակների կարիքը չունենար, դրանք չեր ներմուծի։ Երկրորդ, Ռուսաստանը այսօր շրջափակումների ու պատժամիջոցների տակ ճռում է։ Հայաստանի հետ ապրանքաշրջանառությունը, ինչքան որ Հայաստանի Հանրապետությունին, 100 անգամ ավել Ռուսաստանին է պետք, եւ մի փորձեք այն որպես բարեգործություն ներկայացնել։ Դավիթ Ղամբարյան։ Իսկ մենք վախենալով, որ ռուսական ագրեսոր հանցագործ Պուտները կարող է զայրանալ կամ չգիտեմ ինչ անել, գերադասում ենք ոչինչ չանել։ Մինչդեռ ցեղասպանության պիտակը վզին դաջված Թուրքիան արդեն իսկ հաճոյանում է քաղաքակիրթ աշխարհին եւ ցուցադրում է, որ իր երկիրը ավելի մարդասիրական է, քան Հայաստանը։ Հետգրություն։ Լավ, հələ Հայաստանի Հանրապետության իշխանությունը միտեղ հասկացանք, որ չի ցանկանում Պուտլերին նեղացնի, քանզի պուտլերական արմատները Հայաստանի Հանրապետությունում շատ խորն են։ Բա այ արտախորհրդանական հարգելի ընդդիմադիր կամ ՀԿ-ի ղեկավարներ, դուք ումից եք վախենում, թե դուք եք ռուսական ագենտներ, վրաներս խաբար չկա։ Միթե դժվար է Հայաստանի անունից որևիցե նախաձեռնությամբ հանդես գաք։ Վստահ եմ, շատ հայեր կաջակցեն եւ ֆինանսական ներդրում կկատարեն, որպեսզի Հայաստանի Հանրապետությունն էլ ի ցույց դնի իր մարդասիրական հումանիտար աջակցությունը Ուկրաինային, որոնք հայտնվել են ծանր վիճակում։ Հարգելի լսարան, եթե ձեր մեջ կլինեն անձինք, որոնք կփորձեն խոսել, թե Ուկրաինան ինչ է արել մեր համար, որ մենք անենք, ապա խնդրում եմ լռեք ու ձեր տգիտությունը պահեք ձեզ։ Սա նախ Հայաստանի պատվի հարցն է, հաջորդը Աստված չանի, Հայաստանը նման իրավիճակում հայտնվի, քանզի Հայաստանը նման իրավիճակում հայտնվել է միայն 1915 թվականին։ Հայկ Թորոյան։ Եվրատեսիլ։ Բոլորս էլ մտահոգ ենք մեր երեկվա այսօրվա վաղվա համար։ Եվրատեսիլն էլ, մանկականն էլ, երաշտական մեծ շոհուներ են, որոնց պետք է թեթև վերաբերվել։ Ամեն անգամ, երբ բայղուշների ոհմակ է ձևավորվում, ովքեր սկսում են ամեն բան վատաբանել, ուզում ես ասել. «Արա, հո դուք հիվանդ չեք»։ Շատ զիլ կազմակերպված միջոցառում էր։ Գունեղ, զրնգուն մի բան, ինչ է մեր երկրի, մեր ժողովրդի այս անորոշ վիճակի համար կարծես օտար լիներ։ Սակայն դա մեր երկրի կամ իխում մարդկանց կամոք չեր կազմակերված, այլ մեր շնորհալի երեխաներից մեկի հաղթանակով էր պայմանավորված։ Բոլոր կազմակերպիչներին միայն կարելի ասել «բրավո»։ Հետգրություն։ Մեզ մնացել է մի անհանգիստ, մի վերջին ձմեռ անցկացնել, որպեսզի ազատագրվեն գլխավոր բայղուշանոց Կրեմլի ճիրաններից, երբ կլուծվեն ՀՀ պետության սահմանների, Արցախի խաղաղության վերջնական հանգուցալուծման հարցերն առանց օտարին ծառայող քոծերի, կկարողանանք մեր երկրի հաղթանակների եւ տոների համար լիաթոք ուրախանալ։ Շնորհավորենք Ֆրանսիա ներկայացնող երեխային, ում համար Հայաստանը միշտ կմնա իր կյանքի առաջին մեծ նվաճումն ունենալու երկիր։ Կինոռեժիսոր Հրանտ Վարդանյան։